Ողջույն, ես Գոր Հարությունյանն եմ և թիվ 1-ի եթերում իդեմս շնչիր նախագծի ներկայացնում եմ խարիզմայի շարքը։ Այսօրվա թեման բավական հետաքրքիր է. Խարիզման և երախտագիտությունն ու գոհունակության արտահայտումը։ Խարիզմատիկ անձինք ժլատ չեն իրենց երախտագիտությունն ու հավանությունն արտահայտելու համար։ Նրանք շնորհակալություն են հայտնում լավ կատարած աշխատանքի համար։ Երախտագիտության և հավանության պակասը մարդիկ երբեմն ավելի ծանր են տանում, քան սնունդինը։ Իր որպես անհատականություն արժեքավոր լինելու և իր գործողություններն ու արարքները հավանության արժանացնելու մարդկային պահանջմունքը համարվում է հիմնական պահանջմունք։ Եթե այն չի բավարարվում, մարդը հոգուսով է ապրում։ Նա տարապում է դեպրեսիայից կամ դառնում է լարված ու ագրեսիվ։ Հնարավոր է տարօրինակ թվալ, սակայն ճանաչման ու գովասանքի պահանջմունքն առավել ուժեղ արտահայտված է այն մարդկանց մոտ, ովքեր աշխատում են թևաթափ եղած։ Եթե նրանց ջանքերը համապատասխան հավանության չեն արժանանում, նրանք ընդգծված չեն էլ ձգտում հասնելու լավագույն արդյունքներին։ Պարզ է, որ այդ դեպքում նրանք հավանության չեն արժանանա, սակայն ծայրահեղ դեպքում իրենց անձի հանդեպ ուշադրություն կհրավիրեն։ Դա նրանց համար ավելի լավ տարբերակ է թվում, քան ընդհանրապես աննկատելի մնալը։ Ինչն է ստիպում մարդուն ջանքթափել և բոլոր ուժերը ներդնել լավագույն արդյունքի հասնելու համար։ Ոչ միայն նյութական հետաքրքրվածությունը, այլ հավասար կերպով նաև ճանաչման արժանանալը, հավանություն վաստակելը։ Դրանք դրամի պես հնարավոր չէ բանկի հաշվին մուտքագրել ու ուրախանալ տոկոսադրույքի աճով։ Մարդը ճանաչման և հաստատման կարիք ունի ամեն օր։ Հաստատումը ամրապնդում է հավատը սեփական ուժերի նկատմամբ, խրախուսում է աշխատակիցների էներգետիկ գործողությունները և մղում է նրանց հասնելու ավելիին։ Հավանությունը, գովասանքը ավելի մեծ ազդեցություն են գործում, քան աշխատավարձի բարձրացումը։ Գովել, հավանել, շնորհակալություն հայտնել, եթե քննադատել ապա կառուցողական քննադատությամբ, ըստ էության և նրբանկատորեն։ Ճանաչումն ու հաստատումը ունեն ուժեղ մոտիվացնող ազդեցություն։ Հաստատում վաստակելու ցանկությունը միշտ համատեղվում է լավագույն արդյունքների հասնելու պատրաստակամության հետ։ Այսպիսին են բարենպաստ հարաբերություններ ստեղծելու պայմանները։ Ճանաչումն ու հաստատումը ունեն ուժեղ մոտիվացնող ազդեցություն։ Հաստատում վաստակելու ցանկությունը միշտ համատեղվում է լավագույն արդյունքի հասնելու պատրաստակամության հետ։ Կշարունակեմ խոսել այս թեմայով մեր հաջորդ հանդիպմանը։ Առայժմ։